Տիկին Լամարա, ինչպես կարող է պացիենտը հասկանա իր խնդիրը, դեղորայքից է կախված, թե գուցե որևէ այլ հիվանդության հետ է առնչվում եւ նման դեպքերում ինչպես վարվի պացիենտը։ Այո, տեսեք, շատ կարևոր հարց բարձրացրեցիք, որովհետեւ բոլոր այն դեղորայքները, որ ես շեշտեցի, նաև դրանք մշտական օգտագործման դեղորայք են, երկար տարիների։ Համար առաջինը, որ մենք ունենք երկարատև օգտագործման դեղորայքի կողմնակի ազդեցություն։ Եթե նույն դեղորայքը դու կարճատև ես օգտագործում, բնականաբար հնարավոր է կողմնակի ազդեցությունները չարտահայտվի, բայց եթե երկարատև ես օգտագործում, հնարավոր է հավանականությունը շատ է, որ կարտահայտվի։ Եվ բացի այդ, երկրորդ կողմը այս հարցի, որ երկար օգտագործվելու ժամանակ մարդը ապրում է եւ կարող է ձեռք բերել այլ հիվանդություններ, որոնք կարող են նվազեցնել օրինակ սեռական ֆունկցիան։ Օրինակ մարդը խմում է հակահիպերտենզիվ դեղորայք, ճնշումը իջեցնող։ Տարիների ընթացքում ձեռք է բերում շաքարային դիաբետ։ Եվ այստեղ սեռական ֆունկցիան նվազեցրել է ոչ թե հակահիպերտենզիվ դեղորայքը, որ ինքը խմում է, այլ շաքարային դիաբետը իր կողմնակի ազդեցություններով։ Մենք գիտենք այսօր շաքարային դիաբետը դասվում է արդեն սիրտանոթային հիվանդությունների խմբին։